بسم الله الرحمن الرحیم. نام ناستو. از شما میهمانان گرامی، از حضور شما میهمانان گرامی در این جلسه مطبوعاتی تشکر میکنم. هرگلی گیرن نرگانر شنوراگالوچن هم هایتنوم از اصولیسی نرگادر نرلو همون. جلسه امروز در ارتباط با تحولات اخیر در منطقه غرب آسیا و پاسخ ایران به حملات نظامی رژیم صهیونیستی به مواضع جمهوری اسلامی ایران در سوریه و بخش کنسولی ما در بخش کنسولی سفارت ما در دمشق است. ایسوربا هندیپومن نویرواتز آرامتیان آسیایوم تری اونیتسوک ورچین زارگاتسومنرین یف صهیونیستاکان رژیم کوگمیت سیریاوم մեր դիրքերի եւ դամասկոսում մեր հիպատոսության վրա ռազմական հարձակումների նկատմամբ Իրանի արձագանքին։ Թե չնայած ماه گذشته رژیم صهیونیستی بارها طی عملیات‌های تروریستی مواضعی از جمهوری اسلامی ایران در خاک سوریه را حمله کرده و تعدادی از مستشاران نظامی ایران را مورد هدف قرار داده است. Վերջին մի քանի ամիսների ընթացքում սիոնիստական ռեժիմը բազմիցս ահաբեկչական գործողությունների ընթացքում հարձակվել է Սիրիայում Իրանի Իսլամական Հանրապետության դիրքերի վրա եւ թիրախավորել մի շարք իրանցի ռազմական խորհրդատուների։ Մա به دلیل اینکه دنبال افزایش تنش در غرب آسیا نیستیم بارها خویشتنداری کردیم، اما گویی رژیم صهیونیستی از این موضوع سیگنال های غلط دریافت کرده است و در آخرین اقدام خود دو هفته قبل با موشک‌های ساخت امریکا حمله گستاخانه‌ای به سفارت کشور ما در دمشق انجام داد که در واقع حمله علیه کنوانسیون‌های بین‌المللی و حقوق بین‌الملل است و در نتیجه 7 تن از مستشاران نظامی ما که گذرنامه رسمی دیپلماتیک داشتند و به دعوت دولت جمهوری عربی سوریه برای مبارزه با تروریسم در دمشق حضور داشتند به شهادت رسیدند. մենք բազմիցս զսպացություն ենք ցուցաբերել, որովհետև չենք ձգտում մեծացնել լարվածությունը արևմտյան Ասիայում, բայց կարծես թե սիոնիստական ռեժիմը սխալ ազդակներ է ստացել այս դիրքորոշումից եւ երկու շաբաթ առաջ իր վերջին քայլով ԱՄՆ-ի արտադրության հրթիռներով հանդուկն հարձակում գործեց Դամասկոսում մեր դեսպանատան վրա, որն իրականում հարձակում էր միջազգային կոնվենցիաների եւ միջազգային իրավունքի դեմ, եւ արդյունքում մեր 7 ռազմական խորհրդատուներ, ովքեր ունեին պաշտոնական դիվանագիտական անձնագիր եւ հրավիրվել էին Սիրիայի կառավարության կողմից, նահատակվեցին։ Մա բարայ մումանաթ از گسترش تنش و جنگ در منطقه خواستار نشست فوری شورای امنیت سازمان ملل متحد شدیم. بیانیه به ابتکار یکی از اعضای شورای امنیت ارائه شد، اما با کارشکنی امریکا، فرانسه و انگلیس مواجه گردید و متاسفانه شورای امنیت حتی یک بیانیه حداقلی در محکومیت تعرض و حمله به اماکن دارای مسئولیت صادر نکرد و حقوق بین الملل و اصول منشور ملل متحد نادیده گرفته شد و بار دیگر استاندارد دوگانه کشورهای غربی خودنمایی کرد. Տարդաշրջանում լարվածության եւ պատերազմի տարածումը կանխելու նպատակով մենք կոչ արեցինք շտաբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ հրավիրել, սակայն ԱՄՆ-ի, Ֆրանսիայի եւ Անգլիայի խոչընդոտների պատճառով ցավոք անվտանգության խորհուրդը նույնիսկ առնվազն ագրեսիան եւ անձնարժեքություն ունեցող վայրերի վրա հարձակումները դատապարտող հայտարարություն չհրապարակեց, իսկ միջազգային իրավունքն ու ազգերի խարտիայի սկզբունքները նույնիսկ անտեսվեցին ու հերթական անգամ դրսևորվեց արևմտյան երկրների երկակի ստանդարտները։ Բա այն հալ մա 10 ռոզ մոնտազերե տալաշհայ դիպլոմատիկ բարայ մահկումիյատ و در نظر گرفتن اقدامات تنبیهی علیه رژیم صهیونیستی ماندیم و عجیب آنکه همان کشورهای غربی در تماسهای مداوم با ما
بدون آنکه نقض مقررات بین‌المللی توسط رژیم صهیونیستی را محکوم کنند، خواستار خویشتنداری ما شدند. سکن منگ 10 اور سپاسیتینگ دیوانگیتاکان جانکرین դատապարտելու և սիրոնիստական ռեժիմի դեմ պաճիչ միջոցները դիտարկելու համար և տարօրինակ է, որ նույն արևմտյան երկրները շարունակական կապի դուրս գալով մեզ հետ, չդատապարտելով սիրոնիստական ռեժիմի կողմից միջազգային կանոնների խախտումը զսպվածության ոչ էին անում ես։ طبیعی است که در دنیای بیسر نظام بین الملل وقتی سازمانهای بین المللی حقوق دیگر اعضا را نادیده میگیرند و قدرتمندان هم چشم خود را می‌بندند، فقط باید بر خود متکی بود و از منافع و امنیت خود دفاع کرد. بنابراین بر میجازگاین همکاری انگلخ اشکالیم. یک میجازگاین کازماکر پوچونر آنتسومن میوس آنتامنری ایرانوکنر از خزونر آچکن پاگوم به که بیهویست دنس میان اینکت کوبرا یه پاشپانس سپاکان شهر تو آنتانگوچونا. طبیعی است. به همین دلیل چاره‌ای برای ایران جز دفاع از منافع خود نماند و نیروهای مسلح جمهوری اسلامی ایران در بامداد یکشنبه اهدافی را در داخل سرزمین‌های اشغالی هدف قرار دادند. حملات ما محدود بود و فقط معطوف به مراکزی شد که منشأ حملات نظامی علیه ما و حمله علیه سفارت ما در دمشق بود. ایکس پاچاروف ایران ایلک چونر کان پاشپانک بیر شاهر և Իրանից նամական հանրապետության զինված ուժերը Կիրակի առավոտյան գործողություններ են իրականացրել օկուպացված տարածքի ներսում գտնվող թիրախների նկատմամբ։ Մեր հարձակումները սահմանափակ էին և ուղված էին միայն այն կենտրոնների վրա, որտեղից սկիզբ էին առել մեր և Դամասկոսում մեր դեսպանատան դեմ իրականացված ռազմական հարձակումները։ Մա բարխլաֆ ռեժիմ կուդակոշ սահիոնիստի هیچ مرکز غیر نظامی شامل بیمارستان‌ها، مراکز عمومی، دانشگاه‌ها، مدارس و شهروندان عادی را مورد هدف قرار ندادیم. حملات ما بسیار هوشمندانه و دقیق بود و به اهداف خود رسیدیم. ای تربیتون مانکاسپان سیونیستکان رژیمی մենք ոչ մի քաղաքացիական կենտրոններ, այդ թվում դիվանդանոցներ, հասարակական կենտրոններ, համալսարաններ, դպրոցներ և հասարակական քաղաքացիներ չենք թիրախավորել։ Մեր գրողները շատ խելամիտ ու դիպուկ էին և մենք հասանք մեր նպատակին։ اقدام ما در چارچوب ماده 51 منشور ملل متحد و حق ذاتی دفاع مشروع գործողություններն իրականացվել են ՄԱԿ-ի հռչակագրի 51-րդ հոդվածի և պաշտպանության մեր օրինական ու իծնե տրված իրավունքի հիման վրա։ Մտասեփանե بعد از این پاسخ مشروع و قانونی برخی از دولت‌های اروپایی و غربی دفاع مشروع ایران را یک اقدام تهاجمی جلوه دادند و با این کار زمینه لازم برای ماجراجویی جدید توسط رژیم صهیونیستی را خواستند فراهم آورند. دشبختاور مر օրինական եւ լեգիտիմ պատասխանից հետո եվրոպական եւ արևմտյան որոշ պետություններ Իրանի օրինական պաշտպանությունը որպես ագրեսիվ քայլ ներկայացրեցին, ինչը նշանակում է հող նախապատրաստել սիոնիստական ռեժիմի նոր արկածախնդրության համար։ Համանհա կը قبل از پاسخ ما با ما تماس می گرفتند و خواستار خویشتنداری ما بودند، حالا با شاگرد لوس و نونور مکتب خود تماس بگیرند و مانع ماجراجویی جدید شوند. نمی شود از یک سو خواستار کاهش تنش شد و از سوی دیگر به رژیم کودک‌کش اجازه داد جنگ را به منطقه تحمیل کند. Նրանք, ովքեր մեր պատասխանից առաջ մեզ հետ կապի էին դուրս գալիս և մեծ զսպվածության կոչ էին անում, հիմա իրենց դպրոցի երես առած աշակերտի հետ են կապ հաստատում, որպեսի խոչը դնդոտեն նրանց նոր արկածախնդրությունը։ Անկարելի է մի կողմից կոչ անել լարվածությունը նվազեցնելու մասին, իսկ մյուս կողմից մանկասպան ռեժիմին թույլ տալ տարածաշրջանը պատերազմի դաշտի վերածել։ برخی از سفارتخانه های اروپایی در ایروان مواضع نادرست و یک جانبه رهبران خود
در خصوص واکنش مشروع ایران را در ارمنستان به زبان ارمنی و فارسی ریتوییت می کنند. Երևանում եվրոպական երկրների դեսպանատներից որոշներն էլ Իրանի օրինական պատասխանի վերաբերյալ իրենց երկրների ղեկավարների միակողմանի եւ ծուր դիրքորոշումն են տարածում Հայաստանում հայերեն եւ պարսկերեն լեզվով թույթի միջոցով։ Անհա միխոհանդ մردم ارمنستان را تحت تاثیر سیاست‌های نادرست خود قرار دهند و ایران را نزد افکار عمومی ارمنستان بدنام کنند. من به آنها توصیه می کنم دست از این ریاکاری ها بردارید و تلاش نکنید ارمنستان را وارد درگیری های ژئوپلیتیک خودتان کنید. نرانک ցանկանում են հայ ժողովրդին ենթարկել իրենց քյուր քաղաքականության ազդեցությանը եւ Իրանին վարկաբեկել հայաստանյան հանրային կարծիքում։ Ես նրանց խորհուրդ եմ տալիս դադարեցնել այս կեղծարարությունը եւ չփորձել Հայաստանը ներքաշել իրենց աշխարհակաղակական հակամարտությունների մեջ։ Մردم Արմենստան միտանան, թե یکی از عوامل اصلی بی‌ثباتی در قفقاز جنوبی رژیم صهیونیستی است و در جنگ دوم قره‌باغ سربازان ارمنی با سلاح‌های اسرائیلی کشته شدند. Այստեղ դիտեն, որ սիոնիստական ռեժիմը հարավային Կովկասում անկայունության հիմնական գործոններից մեկն է, եւ Ղարաբաղյան երկրորդ պատերազմում հայ զինվորները սպանվել են իսրայելական զենքով։ Բդոնբալ تطهیر این رژیم نباشید. دستمال کثیف شیشه را پاک نمی‌کند. با سیاست یک بام و دو هوا نمی‌توانید ثبات را به منطقه بیاورید. رفتارهای شما و حمایتهای بیمنطق شما از رژیم شرور به معنای عادی‌سازی شر مطلق است. می‌پرسید ماکراگورتل այս ռեժիմին կերտոտ թաշկինակը չի մաքրում ապակին։ Երկակի ստանդարտների քաղաքականությամբ չես կարող տարածաշրջանում կայունություն բերել։ Ձեր պահվածքը եւ չարագործ ռեժիմին ձեր անտրամաբանական աջակցությունը բացարձակ չարիքը սովորական երևույթ է դարձնում։ اگر به دنبال ثبات هستید صادقانه رفتار کنید. تروریسم بد و خوب ندارد. رفتار گزینشی فقط ماجراجویی های رژیم صهیونیستی را تشویق می کند و منطقه را به کام جنگ می برد. یته կայունություն եք փնտրում, ազնիվ եղեք, ահաբեկչությունը վատ կամ լավ չէ։ Եվ այս ընտրովի մոտեցումը միայն խրախուսում է սիոնիստական ռեժիմի արկածախնդրությունը եւ տարածաշրջանը տանում պատերազմի։ Սիասատ Իրան բար մدار صلح و دوستی استوار است. پیام ما به منطقه و جهان پیام صلح، امنیت و پیشرفت برای همه ملت هاست. سیاست همسایگی در اولویت های اساسی جمهوری اسلامی ایران قرار دارد. ما امنیت همسایگان خود را امنیت خود می دانیم. ایرانی քաղաքականությունը հիմնված է խաղաղության և բարեկամության առանցքի վրա. Տարածաշրջանին և աշխարհին ուղված մեր ուղերձը բոլոր ազգերի համար խաղաղության, անվտանգության և առաջընթացի մասին է. Հարևանության քաղաքականությունը Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր առաջնահերթություններից է։ Մենք մեր հարևանների անվտանգությունը համարում ենք մեր անվտանգությունը։ Զենդեբադ Արմենստան, Զենդեբադ Իրան։ Կեցցե Հայաստանը, կեցցե Իրանը։